Բարև ձեզ, սկսենք նրանից, որ Մինսկի խմբի անդամ երկրների հետ Հայաստանն ունի ավելի հին ու խորքային պատմություն, քան Ադրբեջանը։ Այո, մեկդարյա Ադրբեջանը Ֆրանսիայում երբեք չի լինի հազարամյա Հայաստանի այլընտրանքը։ Միայն դա բավարար է, որ Հայաստանը չմասնակցի Փարիզին օտարելու գործողությանը։ Մինսկի խմբի լուծարումը պետք է միայն Ադրբեջանին, Արցախի էթնիկ զտումը մարսելու համար։ Այդ բառաթի տակ Հայաստանի ստորագրությունը բարոյական չէ, եթե անգամ ունի դիվանագիտական երաշխիք ու հիմնավորում։ Երևի մոռացել եք, թե Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելը ինչ ալիբի դարձավ Մոսկվայի ձեռքին։ Մինչև հիմա իրենց հանձնած Արցախի կորուստը Հայաստանի վզին են փաթաթում։ Գրեթե նույնն է լինելու այս դեպքում։ Եվ եթե գա արտաքին որևէ հարթակ գտնելու պահը, իսկ դա մի օր լինելու է, չկասկածեք, Մինսկի խմբի լուծարմանը Հայաստանի մասնակցությունը մեր աչքն են մտցնելու։ Ու էական չէ այս անգամ խմբի որ անդամը կօգտվի լուծարման պահանջի հայկական ստորագրությունից։ Համ գիտեք, որ Ալիևը Մինսկի խմբի լուծարմամբ փակում է Արցախի էջը, որ բացի Հայաստանին է, համ էլ հավատում, որ Ադրբեջանի հետ խաղաղության կոչվող պայմանագիրն ու Մինսկի խմբի լուծարումը համարժեք են։ Բա որ պարզվի, խաղաղության պայմանագիրն Ալիևին պետք էր միայն մի նպատակով՝ փակել Մինսկի խմբի դուռը, որ բացվի Հայաստանի դեմ ագրեսիայի դուռը։ Եվ հետո Մինսկի խմբի անդամները գիտեն, որ իրենց լինել-չլինելը որոշում է Բաքուն։ Եթե գիտեն, թող Բաքուն էլ պատվիրի նրանց ապուարզանի դիմումը։ Հաջողություն։